Երկչուհի Հասմիկ Կարապետյանը վերջին շրջանում կրկին ակտիվացել է։ Երկչուհին բավականին ակտիվ է նաև սոցարտակներում, հաճախ է լուսանկարներ հրապարակում, ցույց տալով իր և երկու փոքրիկ ծավակների ժամանցը։ Օրերս Հասմիկը սոցիալական ցանցերի էջում հարց ու պատասխաններ կազմակերպել հետևորդներից հարցնելով, թե ում հետ կցանկանային, որ ինքը զուր գերքով հանդես գար։ Հզոր բան կստացվի, եթե դուք եւ Անահիտ Սիմոնյանը երգեք, գրել է երկչուհի հետևորդներից մեկը։ Հերթական հարց ու պատասխանի ժամանակ Հասմիկը անդրադարձել էր տվյալ թեմային, նշելով, որ Անահիտ Սիմոնյանի հետ զուր գերքով հանդես գալու լուրերն իրականությանը չեն համապատասխանում։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Երգիչ Հայկոյի մայից հետո, ում հետ Հասմիկը տարիներ առաջ ապրում էր նույն հարկի տակ, երկչուհին տևական ժամանակ լռություն էր պահպանում։ Սակայն իր հարցազրույցներից մեկում Հասմիկը խոստովանել էր, որ թե ինքը թե իր ամուսինը ներկային եղել Հայկոյի հոգեհանգստին։ Մեծ սիրով ու հարգանքով գնացել ենք, բայց ոչ թե նրա համար, որ ինձ նկատեն և հետո տեսագրությունն է դնեն, այլ ես իմ հոգու հանգստության համար եմ դա արել։ Հասմիկը խոստովանել է, որ կորուստը ցավով է տանում, բայց ինքը կարողացել է բաց թողնել իր անցյալը։